մենք տվյալ դեպքում պատրաստ ենք Հայաստանի քաղաքացիներին առաջարկել պարզ կանոններ, որոնց պահպանման դեպքում երաշխավորում ենք, որ նրանք չեն վարակվի կորոնավիրուսով։ Առաջինը, պահպանել սոցիալական հեռավորություն և կամ շփվել միայն դիմակների առկայության դեպքում։ Դիմակների առկայության պարագանը շատ կարևոր է, որովհետև մարտին մենք Հայաստանի Հանրապետությունում ունեինք դիմակների դեֆիցիտ։ Իսկ մենք այսօր Փարքաստու Հայաստանում կա արտադրություն, որը մեր կարիքները 100%-ով կարող է բավարարել և դեռ մի բան էլ արտահանել։ Եվ հետևաբար պարետատունը հիմա քննարկում է հարցը, թե արդյոք մենք պետք է մտցնենք փակ տարածքներում և բաց տարածքներում դիմակների կրման պարտադիր պայման։ Այդ հարցը կքննարկվի և որոշում կկայացնի։ Ուրեմն կանոն առաջին, պահպանել սոցիալական հեռավորություն և կամ շփվել միայն դիմակների առկայությամբ։ Կանոն համար երկրորդ, չախտահանված ձեռքերով չդիպչել դեմքին, աչկերին, քթի, բերանի հատվածում։ Եվ կանոն երրորդ, օգտվել այնպիսի սպասքից, որը կամ ջերմային մշակում է անցել, կամ էլ համապատասխան ձևով, նյութերով մաքրված է, և այս կանոնի պահպանման պարագայում առանձնահատուկ պատասխանատվություն պետք է դրվի Հայաստանում գործող հանրային սննդի օբյեկտների վրա, և ընդհանրապես բոլոր բիզնեսի տեսակների համար պարետատունը արդեն կանոններ սահմանված է, և պարետի որոշման նախագիծը պատրաստ է այս ասվածի համատեքստում որոշումներ ընդունելու վերաբերյալ։